Շոթրաշամի հեքիաթը Թավրես քաղաքում ապրում էր մի շատ հարուստ պառավ կնիկ։ Մարդը բազրգյան էր եղել, մեռել էր։ Հարստությունը մոցել էր կնգան։ Կնիկն էլ ոչ մարդի էր կացե, ոչ էլ տոնվրեն մարդ էր բերե։ Մոցել էր, պարվցել էր։ Տղա, աղջիկ, ազգական, բարեկամ չուներ այդ պառավը։ Բայց պառավը շատ ոսկի ուներ։ Մտածած որ ինքը պարվցել է, բա ես ոսկին վիր խմարապախում։ Իր ոմաններն էլ հասարակ են։ Մե ոսկե թասել չի տա, այդ մաքուր ոմանով ճաշուտա։ Վերցուց 1 կիլո ոսկի, գնաց մի հատ ծանոթ զարգարի մոտ ու ասավ. Զարգար ախպեր, ես ոսկին առ, մի հատ ոսկի թաս շինա, մեջը ճաշ լցեմ, այդ ոմանից ճաշուտեմ։ Օհ, լավ ես մտածե, քույրիկ, լավ ես մտածե, ասավ Զարգարը։ Ինչ կառնես շինելու համար, Զարգար։ Կառնեմ 3 մոնետ, խանեմ։ Առ 5 մոնետ կտամ, լավ պատրաստա։ Թե կանաս, իմ նկարն էլ խանվեն, թե չես կանա լավ, դու գիտես, մի խան, բան չկա։ Նկարը կխանեմ, քույրիկ ջան։ Եթե որ դու նստես ես հատ, իշ կամ քեզի կնկարեմ։ Կնստեմ, բա գործի սանունն ի՞նչ է։ Կարո՞ք ինչի կովերը մոցել են կթելու, թե օրտը պտի խացտանեմ։ Պարավը նստավ, 2-3 սհատ խոսացին։ Զարգարը ոսկին խալեց, լցեց, էտա խալիբը, դրեց են յանը։ Մեր սահատ է դու պողավ։ Խալիբը խանեց, դե խանըմ քույրիկ, ալը դուզը նստի, ալը իշկա, ալը այն ագուշկի յանը իշկա, ահա, ահա, իշկա, ես սկսում եմ նկարել։ Լավ, շատ լավ Զարգար էր էդի։ Կես սհատ էլ չքաշեց, նկարնել արավ ու թասը տվեց պառավին։ Պառավը շնորհակալ է լավ, թասը վերցուց ու գնաց։ Թասը տարավ տուն, մտածեց, թե «Էթամ խարիսաչումոտ, խարիսա բերեմ, ուտեմ, սիրտս մի հատ լավ հովանա, մեշու խարիսա եմ ուզում»։ Վերցուց թասը գնաց։ Խարիսաչին որ տեսավ ոսկե թասը, քիչ մնաց, որ խելքը թրցու։ Խարիսաչի ասավ պառավը. «Էսա թասը խարիսալից, ինչ փողվար ուզում ես, վերցու»։ «Նանե, խարիսեն պատրաստ չի, Իրիկվայանը պատրաստ կլինի, թասը դիր թարեքը, Իրիկվայանը արի, լավ, եղոտ մսո տեղից լցեմ տոր»։ Պառավը թասը դրեց, թարեքը գնաց։ Որ պառավը գնաց, խարիսաչին եկավ, թասը վերցուց, ըտու նման մի պղնձե թաս ուներ, դրեց տեղը։ Որ տեսավ թասի վրեն պառավի նկարը կա, վերցուց մի խեծերով պղնձե թասի վրեն պառավի նկարը քաշեց ու խանեց։ Իրիկվայանը պառավը եկավ։ «Խարիսեն պատրաստ է, թասը տեր»։ Պառավը թարեքից վերցուց թասը չհիշկաց, խարիսա լցեց, տարավ տունը։ Տարավ տուն, տեսավ, որ խարիսի երեսը փոստավ։ «Իա, ես ինչ բան, ոսկե ոմանի մեջի ճաշը ինչի է փսոտում, իդենց բանկո»։ «Չէ, ուրեմն ըստ է մի բանկո»։ Վերցուց գնաց Զարգարի մոտը։ Զարգարը տեսավ ծծխած։ «Ոմանդ փոխեր են, խանմ քույրիկ, էսի հասարեք պղնձե ոմանը, նկարդ էլ մեխով են նկարել, էդ որտեղ ես տարել, որ իսկան շուտ են փոխե»։ «Ես էսի թողեր եմ խարիսաչու մոտ»։ «Ես հնար չեմ կանա անել»։ «Կնա շոթրաշամի մոտ, թե անա շոթրաշամը հնարանա, էնի բարի մարդա, էնի կանա անա»։ Թասը վերցուց գնաց շոթրաշամի մոտ, ասավ ոնց որ էլեր էր։ Շոթրաշամն ասավ, «Քո թասը կբերեմ, հիմա մի փոր եղով ճաշ պտի տոս, որ ես էլ ուտեմ»։ «Շատ պետք չի, 15 գրավանքա բրինձ կոնաս, փլավ եպես, 3 գրավանքա եղ կլցես, ես կուտեմ էդ ենձի բոլա»։ «Դե որ 5 գրավանքա էլ չամիջ եղով լպես լցես, այդ վաղթ ավելի լավ»։ «Գնապեր շոթրաշամ, գնապեր, ես ես հատես սկսում եմ պոդրաստել»։ Շոթրաշամը գնաց, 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 խասավ խարիսաչու մոտը։ Խարիսաչու կնգան ասավ, որ կովը մորթ են, իմի ինքը կգա։ «Մնչի կովը մորթ ենք, շոթրաշամ»։ «Ասում էր, որ խորը պատարակ է անում»։ «Խերնես ուղթը տարիա մերերա, հիմիա պատարակ անում, խերքը թրցրերա»։ «Ուղթը տարին մեկ, բոլորն էլ պատարակ անում են»։ «Դե լավ, շոթրաշամ, դե լավ, արի մորթա իմի, բա ես որտեղից տղամարդ կտնեմ»։ «Կմորթեմ, կմորթեմ, կքրթեմ, բայց հիմա մե բուդը կտանեմ»։ «Հա, լավ, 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 արի մորթա»։ Մորթեց, քրթեց, յադի բուդը օրավ ու գնաց։ Այդ վաղթ խարիսաշին գործը վերջացուց ու եկավ տուն։ Կնիկը նեղացած եկավ առաջն ու ասավ.
Բա հիմի կովը մորթելու պատարակի ժամանակ էր, խա? Վա, ինչ կով, ինչ մորթել, ինչ պատարակ այ կնիկ։ Կնիկը պատմեց շատրաշամի ասածը։ Բան չկա այ կնիկ, ինենց բանեմ բերե, որ տոսը կով արժի, այ ոսկե թասը, տես։ Այդ ժամանակ շատրաշամը եդրեկ է, կայներ էր մեր մութ տեղ, մորթի ասածը լսած։ Կնիկ, տարոթաղը դիր ղութին, Եթանք թավլեն, միսը պրտենք, եկուց լավ մսով խարիսակ անեմ, թանգը կծոխեմ, բան չկա, էտի թոտեն ծնցենի։ Ատոնք վար կնացին կոմը, շատրաշամը մտավ օթաղը։ Թասը վերցուց, տորավ տվեց պորավին։ Պորավը պլավը ղազանով դրեց շատրաշամի առաջը։ Շատրաշամը լպերով, գիրով, շնորակալ էլավ, գնաց իրատունը։ Երկրորդ օրը շատրաշամի խարիսաչու էտա ճաշարանի մոտով ընցնում էր։ Խարիսաչին, որ տեսավ, մոտով նշան առավ ու կանչեց ճաշարը։ Հələ չի իմանում, որ թասը տարել է։ Շատրաշամին ասավ. Շատրաշամ, խափիր կովը մորթեցիր, խա՞։ Արի իմ աղբորն էլ խափա, թե չէ վրետ կծծխա։ Մե փորել խարիսա ուտացրա, ասածը տանեմ։ Խարիսաչին մե ղազան խարիսա շերեփը մեջը դրեց շատրաշամի առաջը, շատրաշամը շերեփը վերցուց, իրեք հրոպեի մեջ այդ ղազանը տար, տկեց գնաց։ Գնաց մե մեշո կրկավկեց, տորավ խարիսաչու ախպեր Հասանի մոտ։ Հասանը ներկար արեր։ Տվեց ասավ, Հասան ախպեր, ես բուրդը ներկա, բայց ասա, ես եպ կամ տանեմ։ Շապաթորը գկաս կտանես։ Հասանը մեշոքը բացեց, տեսավ քրչա, էտի բուրդ չի։ Ես շատրաշամը ուզում ա մեոյին խաղա։ Շապաթորը որ կա կնիկ, ես սուտ մեռ էլ կծևանամ։ Կտանեք, դե մեռելների մեջ կտնեք, հետո ես տուն կգամ։ Շատրաշամը շապաթորը եկավ իր բերածը տանելու համար։ Հաղթնել 20 մոնետ էր, բերել էր, որ կնիկն ասավ, որ Հասանը մեռավ, տարերենք դրերենք մեռելների մեջը։ Պարսկաստանում մի հատ սովորություն կար, որ մեռելներին չէին թաղում։ Դաշտի մեջ բան ծեր հասարին քաշե, մեռելներին դնումին հասարի մեջը, որ նեխեն, միսը թափի, մնա օսկորը։ Հասանին թաբութով տարեր էր, դրեր էր մի հատ մեռելների մոտ։ Շատրաշամը գնաց պորկավ Հասանի դագաղի կողը։ Գիշերվա կեսին իրեք ավազակ, թալանը բերե, էտեղ կիսումին։ Հասան լսած, որ ըտոն սեննա, ձեռը պարզեց ու ասավ. 20 մոնետ էլ տվեք ընձի, Շատրաշամի ներքի հախը, Շատրաշամը փողս չի տվե։ Ավազակների մոզերը բիզ-բիզ էլավ։ Շատրաշամն Յանից ասավ, որ ամեն մեռելի 20 մոնետ տոն, ուր կխասնի։ Քո հախը մի մոնետ էլ չի, ուզում ես 20-ի բաժին ուտես, խա՞։ Չէ, ավասար բաժնենք։ Ու ղաչաղները, որ այդ լսացին, թողին ու փախան։ Մտան քաղաք ու ասին. «Մեռելները սողցեր են, խին պորտքեր են ավակում»։ Ու ղաչաղների փողը Շատրաշամը վերցուց, 20 մոնետ տվեց Հասանին ու բերեց տուն։ Հասանի կնգան ասավ. «Մարդիդ բերեր եմ, ես չթողեցի, որ ինքը մեռնի, բայց դու ընձի դեպերք ու կշտացու»։ Մեղ ազան փլավ գցին, գերավ ու գնաց։